Ռուսաստան, ասում են գնացել է Խոպան, Խոպան չի ա։ Բայց հենց գնում է Միացյալ Նահանգներ, ասում են գնացել է Ամերիկա փող աշխատելու։ Անարդար է, էլի։ Ու հենց մյուս իրավիճակը, Լուիզա ջան, ասացիդ նման, մեր հանդիսատեսին ծանոթ մի ընտանիք, Խոպանչու ընտանիք տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ փող աշխատելու։ Տեսնենք, թե ինչ է լինելու։ Գնացի, բարձր ծափահարություններ ներկա, գնացի։ Բրո, բրա, բրո, բրո, Ամերիկայում ծառից փող ա աճում, վիդի տերև կտրելու չեմ ամաչում։ Ավտո հլը չունեմ, Uber եմ կանչում, եթե բերքս չի ծախվում, ես էլ եմ քշում, գարի։ Կյանքը սետ է եղել, ես գրում։ Չէ, կյանք, մորքույս աղջկա հետ եմ խոսում։ Դե լավ, ես էլ արևիկ, մորքույս լիքը բարևիկ։ Կյանքս, իսկ այսօր ինչ ենք անելու։ Այսօր կլուբ ենք գնալու, լակած տուն ենք մենք գալու, ու տունը նենց ենք անելու, որ ձենից հարևաններն են զարթնելու, գարե։ Ինչ ձեն այս դուռն է, ո՞վ է։ Կարող է փոլիսն է։ Չէ, սա գործերը ճիշտ արել ենք, իսկ կարող է մեքսիկներն են եկել ապրանքի հետևից։ Չէ, դրանք ավելի ուշ պիտի գային, լավ, սպասի գնամ բացեմ։ Հո, պախչի, հերիք չի դու սաղի դեմը բացես։ Ես կբացեմ։ Այս Մամ, պապ, Գլուխ սև ցավ։ Այո, առանց։ Արա, որ մեզի ասացի, դու քուրը դուրս գա գաք։ Դուս նկատի ուներ Ամերիկան այ homeless։ Daddy, it's okay, I'm okay. Արա, ինչ օքեյ, մոքեյ։ Մկակի տակ, չանկի տակ, դեմս չոքեյ, արա։ Daddy, դե, պատական green card շահեցինք, արագ եկանք։ Արա, ինչ քարտ ման, այդ քարտերից հեռու մնա։ Գիտես քանի օդյակ գնացել եմ քարտերի պատճառով։ Daddy, ես այդ քարտը նկատի չունեմ։ Այ ինչ քարտ, քաչի դուս։ Է, լավ էլի, daddy։ Արա, դու աչքիս մի քարտ կերել ես, որ եկել ես տե, հա։ Պապ, ամեն ինչ լավ է, դու ավելի լավ ասա տնեմ, դուք ոնց եք հասել Ամերիկա։ Ասեմ, ուրեմն դեսպանի տունն է ռեմոնտ անում, ասաց, որ չունեմ, խփելով պրծան։ Ես իրան մեկ ախը խփեցի 5 մետ վիզով։ Լավ, էլի բան, ինչ ես ափը ծպր դուրս տալիս եկած չեկած։ Նրանցին էլ տեսնենք, ես երեխեն որտեղ ա ապրում, ոնց ա ապրում, Լավ, ո՞վ ա ապրում։ Այ, Յո, որ։ Արա, էսի ո՞վ ա։ Արա, ուրեմն դու չես կարող քո մոր աղջիկ առնես, գնացել ես խանութից փչովի ռեզինից կուկլա ես առել, արա։ Սրան դսկցել ա կողի տարակը, մերը հետս ա։ Daddy, ինչ ես խոսում, ինքը իմ girlfriend-ն ա։ Արա, լակայն։ Ստրա վրիներն անձի ծանոթ։ Աղջի ջան, դու կարող ա 85 թվի Playboy ժուրնալի վրա եղել ես։ Չէ, էդ ես չէ, էդ մամաս է։ Արա, լանայ է, մոր քծից թռած ա։ Արա, էսի մեր տուն հարս չի գալու։ Սրան ասա թող փասափուսին հավաքի այդ աստեղից։ Կյանք ջան, ավելի լավ ա գնաս տեղից, որտեղ կարող ա պապան ինչ կա, չկա, վրեն սվաղի դեմքիդ, գնա, գնա։ Այ բլուլ է։ Բայց ասեմ, քեզի մեծ հաճույքով կսպողեն, գիտես։ Բարև։ Բարև։ Ինչ, եկել եք լոս լոսեր հետ գնաց այդ տղա։ Հալա։ Հավեր գիտես չկա, երեխուց վրա մոնակ մի արի, է։ Իսի Ամերիկան ա, ըստեղ երեխեք արա հորը դատի տա, գիտեի՞չ։ Արա, ուրեմն ես սրան ծնեմ։ Նու ես չէ, դու։ Իմ մատը պրոստը խառն ա։ Նու մատը չէ, մատը չէ, բայց հասկացա։ 3 տարեկանից ռեժիմով տփեմ, 6 տարեկանում ուղարկեմ ծանր աշխատանքի, 10 տարեկանում ծխելուց բռնեցնեմ քֆուրի մատը տապորով կտրեմ, որ ես ընդհանրապես հորեն տանի դատի տայ օղրակ։ Էն օրան շորերս բրեն էդ համ չէի։ Ու լավ էլի պարփո, ինչ ա եկել ենք Կալիֆոռնիա, պիտի քեզ Շվարցենեգերի նման պահես այդ փթի։ Ալբինեք։ Սպաս մի հատ։ Մի հատ տեսնենք էս երեխեն ոնց ա ապրում, ինչով ա ապրում, ինչով ա զբաղվում։ Բալես ինչով է զբաղվում, էլի ռեփով է զբաղվում։ Չէ, մամ ջան, ինչը որ զբաղվում են ռեպերները։ Այսինքն, դադա։ Այդպես գյուղատնտեսությամբ եմ զբաղվում, դերի։ Արա, ուրեմն մեր հողերը, հողը, դու եք այստեղ հողագործությամբ զբաղվես։ Քանի քառակուսի է հողը։ Մի 30-40։ Արա, այդ ինչ չափ ցանես, այդ թուփը գիտես դե։ Ինչքան փող ա տալիս, արա։ Ամիսը 10-15 հազար դոլար, դերի։ Արա, այդ ինչ չափ ցանես։ Տեսլայի վերջին Սայբերն ես ցանում, արա, հա։ Դու չգիտես, որ մեր կարտոլն ամենալավն է։ Նայ։ Մարտունա կարտոլը, ոսկուց է լագամը։ Նայ, բարևաններ, բարեկամներ եկել են, արա, կետը նայ։ Դերի, էսի Ամերիկան ա, սենց ասեմ, ստեղ ուրիշ բան կա, որ ոսկուց է լագամը։ Ինչ ակ ցանես, գալա։ Սալիվա, սինդիրիկ։ Արա, Երևանի սինդիրիկը քաշ եկել ես, որ սինդիրիկ ցանես, արա։ Վարդո, ինչ ես առաջին անգամ սուշի տեսած Սևանցու նման վրան տվել ես երեխուն։ Անցեք, անցեք։ Մամի։ Բալես, Ջան։ մայ թխած պեչենիների չես կարոտել։ Ոյ, մամ ջան, սենց ասեմ, քո թխած պեչենները ավելի շատ եմ կարոտել, քան պապայի։ Ասա, հենց հիմա գնամ պատտակ թխեմ, բերեմ կերիկ։ Okay, մամի։ Շան տղի, գադա, լեզուն շատ ա երկար է։ Մեծ-մեծ բրդում ես, այ Փարթամյան։ Լարի, ինչի տնակ էդ հողը դիմալակ մշակես, որ։ Դերի, ես ոնց որ չեմ կարող դուրս գամ։ Չես կարող դուրս գաս։ Էլ ուծողական խմի։ Դերի, էդի նկատի չունեմ, նկատում եմ ոտս ցավում ա, չեմ կարող։ Արա, էս ինչ ա ոտիդ, արա։ Հա, էսի այ ոտ չա։ Այ ոտ չի։ Դու աչքիս զդիս մի բան թաքցնում ես, գիտես, արա, դա կայ, էս ոտիդ ականջող ես գցե, արա։ Դու աչքիս նրանցից ես դարեղ, հա։ In and out։ Դու Սանտա Մոնիկա պարադի էլ գնացած կլնես, այ պարադի գյադա։ Դերի, ինչ ես խոսում, ոնց ասեմ, էսի կարճաթև նասկի ա, էլի։ Արա, ոչխար, դու իմ տղեն ես, ես գիտեմ քո մոտ ինչ կա կարճաթև։ Այդ արմատ քեզ եմ քաշել։ Ադեսի են Սերժ Թանկյանի տապշկեն ուրա։ Այդ ո՞վ ա։ Քուրը դուրա։ Ինչ անում, էլի ռոք ա երգում։ Չէ, դերի, ռոքը թարգել ա, առավոտից իրիկուն գլուխը կախ աշխատում ա, գարի։ Հա։ Ինչ ա կաշխատի։ Ինքն էլ ա գյուղատնտեսությամբ զբաղվում։ Էդի լավ, էդի լավ։ Աս, եկավ։ Պապեր, էս վերջին պարտիան էս ինչ ուժեղ էր, աչքիս պապան ա երևում։ Աղջիկ, հանգստացի։ Պապան որ քեզ էս տեսավ, նենց անելու ողորմածիկ պապին ես տենալու։ Պապան ու մաման իսկականից եկել են։ Հանգստացի մի հատ։ Աղջի, բարև։ Բարև։ Աղջի ջան, ռոք երգել է, թարգել ես, դեմքի շպիտ ա եկել, ոչխար։ Ա, պապ, ես հասկացա, դու ճիշտ էր, ես սխալ, ռոքը վատ ա, ռոքը ագրեսիա ա։ Ճիշտ ա, Ռեգինա, ա, ա, ա։ Արա, լավ, մի հատ էդ մագը տանջատի, ուղեղը միացրան, ձի ասա տենամ ինչ կա։ Սաղ լավ ա, պապ ջան, սաղ գունավոր ա, սաղ slow motion ա։ Կինում աղջիկն ա։ Ո՞վ աղջիկն ա, ո՞վ աղջիկն ա։ Ես աղջիկ չունեմ, ո՞վ աղջիկն ա, վայ, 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 աղջիկ։ Էս ոնց ես փոխվել, Միրնին ջան, ոնց ա մեծացել։ Բալես թարգել եք, քայ տակ տակա կերեք։ Ես կուտեմ, ես սոված եմ։ Իմիջիայլոց, այ տղա, էս ինչ թափված ես պահում տունը, չես ամաչում, բայց իսկ տենց եմ սովորացրել։ Մի հատ կարաս ինձ բացատրես, ալուրը սենյակի մեջտեղում ինչ գործ ունի։ Էն էլ այ հատի վրա։ Այ միջայլոց, էս պեչենին էդ ալուրով եմ սարքել։ Մամ, դու գոնե գիտես էդ ինչ թանկ ալուր էր, մամ։ կկրծի։ Ասեմ ավելին, ատամներս կկտկտա արդեն։ Այս զանգ ա գալիս։ Հələ մի րոպե կար։ Հələ մի րոպե կար։ Հələ մի րոպե կար, որովհետև մյուզիկ մեծիակ է գալու։ Գերիկ, եթե մրսում ես, կարող եմ տաք չայ տամ։ Արա, գադա, սեմ, սառը ռեցկի վիսկի բեք, գադա, կկտկտամ արդեն ես։ Ապա հետո էր զանգում։ Մեքսիկներն զանգում են, օֆրանք հետևից տիգեն, բայց աշխատեցի։ What's up, homie? What's up, homie? Hey, man, calm down, calm down, man. Where is the weed? Where is the weed, man? Hey, calm down, man. Where is the weed? Where is the weed? Where is the weed? Բա քա վիդ, արա։ Damn! Damn! Holy shit! Damn! Մկակ դներ դեմը, արա։ Hey, man! Where is my gun? Where is my gun? Where is my gun? Դու ով ուզում է թող գան։ Հետո բա քո ոչ մեկից վախեն, արա։ Hey, relax, man. Daddy, it's Calm okay. down, man. Tulsi, man. Give me my money. Give me my money. Give me my money. Give me my money. Արա, դու money, money, ինձ ունից հանիր, արա։ Արա, սրանք ով է, ինչ եք ուզել, արա։ Daddy, իրանք Մեքսիկ գանգստերներ են, հերու տղա են, եկել են պեչենու հետևից։ Արա, բա մեր պեչենու համար զես կռիվ կանի, արա։ Daddy, խոսքը ոնց որ էս պեչենու մասին ա գարի։ Էս։ Էս պեչենու համար ես էլ կռիվ կանեմ։ Հա, լասա տենամ սրանցից հերն որն է, տղեն որն է։ Փոքրը հերն ա, daddy։ Հերնի վրա փոքրն է քո։ Прекрати! Տենց էլ ա լավ, արա։ Լավ, խոսքս, լավ, գյադա, կռիվ չեն։ Լա, մի հատ успокойся, գյադա, խա, լավ, ես հասկացա, ես успокоиться եղած։ Ուրեմն նայ, հələ Calm down, man, it's okay. Okay։ Արա, ինձ ասա, մկա, ես քեզի հայերեն բան կասեմ։ Ինձ անգլերեն են ասա, ես նրանց ասեմ, սրանք, տան, մենք մնանք, մենք այլավատան անենք։ Այ տղեկ ջան, ձեր կյանքին մեռնեմ։ Դուք հələ եկել մտել եք իմ տղու օջախ։ Ես էլ Երևանից հələ իմ կնկա հետ եկել մտել եմ իմ տղու օջախ։ Դուք ջարդում մտնում եք ներս, կռիվ ա կուզեք ընեք, ինչի համար ա կռիվ կուզեք ընեք։ Եկեք նստենք մեր սեղանի շուրջ, աղբիր ջան։ Ես իմ ձեռով խորոված են անեմ, չանասեմ, չանասեմ։ Ինձ ասա։ Okay, daddy, կարաս սենց ասես։ Hi guys, welcome to my house. I'm in my son's house. We are very hospitable people, and with all my heart, I want to invite you to have a traditional Armenian dinner with my family. You say ջան, we say ջան, and we're gonna have a nice time together. Այսպես կարաս ասես, daddy։ Oh. Այ։ Ադեք ու տիրոջ մերն է, Բարձր ծափահարենք մեր ակումբի բոլոր մասնակիցներին։ Եվ իհարկե մենք պետք է շնորհակալություն հայտնենք մենք մեր մշտական գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric, այս անգամ USA-ին, ի դեմս Աշխեն Կոստանդզյանի, մեր աղջիկների նրբագեղ ճաշակով դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում նաև Արտակ Hairstylist-ին մեր հրաշալի սանրվածքը ապահովելու համար։ Number one, հա, Արտակ, number one։ Ես տենց գիտեմ, որ Գլենդելում, Ոսկե ձեռքեր։ Լոս Անջելեսում Արտակին բոլորը գիտեն։ Եվ իհարկե Գայանե Արտեմյանին, մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար բարձր ծափահարություններ, շնորհակալություն։ Եվ իհարկե տղաների տեսքը ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Նորթ Հոլիվուդում գտնվող Dream Cat սալոնի Barber Sam-ին։ Barber Sam, այո։